Կարծես հաստատ չեն ժոգի բայց։ 100% թույնա, իդեալական։ Բայց պետք ոչ չեն հասկանա, որ ես եմ։ Բոնի, լրիվ հանգիստ, ոչ մեկ չի հասկանա, ընտիրա։ Քեզով էր ասում մնա իր Ամերիկայում։ Հիմա հետ ես եկե, ոնց ասեմ, որ Բոնին հետ ա եկե։ Կանանց ակումբ, առանց դա էլ սա խոսում են տղերքը շատ են, տղերքը շատ են։ Էս միակ տարբերակն է, ընտիրա։ Կհարմարվես, մի մտածի։ Ձենդ կարաս փոխես։ Հա կարամ։ Լը։ Սենց լավ ա։ Վաբշե աղջիկա ձեն չի։ Դա ծխող աղջիկ չի, նո՞ւ ասեմ ձենը մի քիչ փոխված։ Նուր աղջիկա ձենով խոսաս, որ չհասկանան, որ դու ես։ Յանի ես ակումբի աղջիկը քան նուրտ ձենով է խոսում, կար։ Լավ, մի երկարացրու։ Հա, բայց մի բան ասեմ, ես շորերով որ մնա իր Ամերիկայում ավելի շատ փող կաշխատեի։ Եկան, всё, давай, ուխո։ Տիկին ջան, հանդիսատեսը ներքևն է նստում։ Երեխեք, ոնց որ հանդիսատեսից չի։ Ու մոտ 100 դրամ կատվեք, թող գնա։ Երեխեք, բայց իրոք կարող է հրաշքի ծախող ա։ Չէ, մերսի, մենք տենց բաներ չենք ուտում։ Ոյ Լիլի, դու մենակ քո տեղը պատասխանի, հա։ Կարող է մաշան ուտում ա։ Թոմա, սպասիալը։ Դիվիշկ, եկեք մի հատ հարցնենք, իմանանք ով ա, ինչ ա, ինչ ա բարձրացել բեմ։ Հա, մի րոպե, ես սա կհարցեմ։ Ո՞վ ես, ինչ ես, ինչ ես բարձրացել բեմ։ Հոսայ բրիլոկ։ Լավ, երեխեք, մի անգամից վրա եք տվես, սպասեք, ես սա սաղ կասեմ։ Հələ մի րոպե, Լիլի ջան։ Կներեք, սա բեմ ա։ Մենք էլ ստեղ ելույթ ենք ունենում։ Որ խնդրեմ կգնաս այն դե կանգնես, թե չէ բաբջկա դանակով դեմքի թիթեր կնկարեմ։ Մի րոպե, էլի Սոնա։ Ես հասկացա։ Երևի նոր մարդ են վերել ակում։ Մի րոպե, ես սա կճշտեմ։ Կներեք, դուք մարդ եք ու ձեզ վերել են։ Խոսա։ Մի բան ասա, դու անուն ունես։ Ե, ի՞նչ է անունդ։ Բոն Փինա։ Փինա, ես ծրախում եմ, նոր աղջիկն եմ։ Նո, այն որ աղջիկ ես, այդ հասկացանք։ Հա՞։ Ինչո՞ւ հասկացաք։ Դու մի հատ վիճակդ նայի։ Քեզով պիտի մատով կպներ։ Պաստորեն մեր ակում նոր մարդ են բերել ու մեզ տեղյակ չեն պահել։ Չէ, բայց ինչի լավ է տեղյակ են պահել։ Դաժա առողջապահության նախարարությունն էր զգուշացնում, որ հեսա թազա վիրուս ա գալիս։ Ալբինա։ Ահա, ինձ Բինա ա։ Պասպորտով երևի Ալբինա, հա։ Չէ, պասպորտով Վահե։ Այսինքն դե մարդկանց պասպորտում նկարն են ագեշտինում, հիմա համ նկարը ամանում ես։ Պաստորեն հումոր անել չգիտես։ Իսկ դու ինչ ես կարողանում լավ անես։ Կարում եմ լավ խաղամ։ Օ՜օ։ Իսկ բեմու՞մ։ Լիլի։ Մի րոպե, հա։ Բինա ջան, բայց դեմքդ մի տեսակ ծանոթ ա։ Հա, հնարավոր ա, որտե՞ղ ես ծառա եւ որտե՞ղ ես սովորել։ Բրյուսը։ Հա, չէ, ես եղնիկներ։ Եղնիկներ։ Դե մեր կուրսում սաղը սիրուն էինք, մեզ ասում են եղնիկներ։ Կներեք, քեզ մի բան հարցնեմ։ Ձեր դոշերը ո՞ր ռազմերա։ Ոայ, Լիլի, ո՞մոթ ասենք, նոր ես անոթացել մարդու հետ։ Մի անգամ էլ այդպես հարցեր ես տալի, բա որ սխալ հասկանա։ Հա, կարող է սխալ հասկանա։ Կներեք, էլի, իսկ ձեր ծիծիկները ո՞ր ռազմերա։ Մեկը երկրորդ, մեկը երրորդ։ Նիրոպ է, այսինքն մեկը երկրորդ, մեկը երրորդ։ Դե, մեկով կերակրում եմ։ Բինա ջան, փաստորեն երեխա ունես, հա։ Ինչի, կերակրելու համար պարտադիր պիտի երեխա ունենաս։ Լիլի,
լավելի, հերիք ա խոսաս, մի ռոպե։ Բինա ջան, բա քեզ ինչի են ընդունել մեր ակում, դու ինչ ես կարողանում անես։ Ես կարում եմ լավ երգեմ։ Ու, երգես? Դե մի հատ երգի լսենք։ Շատ լավա։ Formidable, je te formidable, je te formidable. Oh, formidable. Իրոպե, բասվեր, լավ ես երգում։ Լիլի տեսար, քեզ կոնկուրենտ է հայտնվել։ Ընդհանրապես կոնկուրենտ չի։ Ես որ վիզ դնեմ, կարամ ավելի վատ երգեմ։ Դեցկա, բայց ձայնդ մի տեսակ է երևում։ Դե կորոնա եմ տարել, դրանից հետո ձայնը չդզվեց։ Բինա ջան, իսկ դու գիտես, որ ով գալիս է մեր ակում, որ նոր աղջիկ է գալիս։ Առաջին մի տարին իր աշխատավարձի կեսը տալիս է մեզ, ու դրա մասին ոչ ոք պիտի չիմանա։ Լավ չէ՞ կարա։ Լավ չէ՞ կարա, է, օքե, աղջիկներ։ Մի ոպե ձենիթ հետ բայն չէ, ղավարա։ Դեն ասացի կորոնա եմ տարել, դեն ձենս փախում եմ դիտ։ Ես չեմ հասկանում, երեխեք, նոր մարդ բերելու ու մեզ տեղյակ չպահելու իմաստը։ Դե, չգիտեմ, Զարա, երևի ուզեցել են անակնկալ անեն։ Հա, ճիշտ է, երեխեք, եկեք մի քիչ սպասենք։ Կարող է այսա գմփա մեջից լիքը փուճուր աղջիկներ դուրս գան։ Լավ, եկել ես, բայց ես ինձ անճաշակ հագնել, Գաբաջանը քեզ հաստատ ցած չեր ակցնի։ Դե կորոնայից հետո համ հոտ ճաշակ սախ կորցրել են։ Էսա քիչ։ Բինա ջան, դու եկել ես գործի, նոր գործի։ Չես ֆայմել դատարկ ձեռով չգաս։ Բայց ես դատարկ ձեռով չեմ եկել։ Ես ես քաղցրավենիկ եմ բերել։ Այդ Մաշային։ Բա մեզ։ Հա, քաղցրավենիկ։ Քաղցրի ինձ վենիկը քեզ։ Բարի իր գունձես։ Լույզա, այս ես ձև ես բարևում։ Բա ոնց բարև եմ, ինչքան ասկացա, վրես մարդ եք բերել։ Մարդը որ նա, կիսա մարդ։ Լույզա, ինքը մեր ակումբի նոր աղջիկն է, ծանոթացի։ Պաստորեն էլի դժողքի դարպասները բաց են թողել։ Չէ, Լույզա ջան, ես ձեր ակում կաստինգով եմ մտել։ Հետաքրքիր է այդ կաստինգին ովքեր են մասնակցել, որ դու ես անցել։ Այդ ճիշտ ասած ուրիշ մարդ չկար, մենակ ես էի։ Հա դե պարզա, որ մի նորմալ մարդը կուզեր գար ստեղ։ Իսկ վիրավորանքներին ոնց ես վերաբերվում։ Չէ հասկացա։ Ինչ կար չհասկանալու, այ ես։ Բինա ջան։ Բինա ջան, ուզում ես նավսյակեն կողմ կանգնի, որ Լույզայի խոսալուց չվառվես։ Պաստորեն էքստրիմի սիրահար ես, հա։ Ինչի՞։ Դե որ համարցակվել ես սրանց հետ բեմ բարձրանաս։ Ես ուղղակի չարենցի վրա զարմանում եմ։ Չեմ հասկանում, այս շոու բիզնեսում մի հատ նորմալ, կարգին, հումորով մեկը չկա։ Դե չնայած մեկը կա, երկրորդը չկա։ Բայց ինչ ես տենց ասում։ Կարող է Չարենցը ուղակի ուզելա նորություն մցնի մեր առօրյան։ Նորություն էր ուզում մցներ, թող Լույզին հաներ։ Լավ, ժողովուրդ, հեսա Չարենցը կգա, ամեն ինչ կբացատրի։ Չարենցն է։ Հա, Կար ջան։ Սոն ջան, այսօր մի քիչ խառն եմ, չեմ կարա բեմ դուրս գամ։ Դու գնացեք պատրաստվելու, հետո կշփվեք, բոլորին փոխանցի, էլի։ Արագացրե, գնացի։ Լա, լսեցի։ Գնացի։ Գնացի, գնացի։ Ինչո՞ւ։ Որքե շատ դժվար ախտես։ Չհարմարվես ոչինչ։ Գնա պատրաստել։ Աղջիկեք հետ նույն հանդարտանում եմ, չէ՞ փոխվելու կար։ Հա, բայց նայ, հա, Լիլիին աչք ձեռ բան, զանը չկծես, հա։ Լավ է։ Տոնի, լավ ես։